Ողջույն սիրելի ունկնդիրներ, կրկին հայ ինքնության խոսքն է եթերում, այսօր խոսելու ենք երկնքի ժպիտները գրքի մասին, որի հեղինակը երիտասարդ Հայուհի է, ով ամփոփել է մեր 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված երիտասարդ հայորդիների խոսքերը, նրանց անցած ուղին, այն զգացողությունները, որոնք նրանք հասցրել են այդ մի քանի վարկյանների ընթացքում, որոնք հնարավորություն են ունեցել զրուցելու իրենց ծնողների, ընտանիքի անդամների, ընկերների հետ, փոխանցել այդ ամենը, անին փորձել է հնարավորինս առանց խմբագրման, բնական, ինչպես որ կա, ինչպես որ արտաբերել են մեր հերոսները, հենց այդպես փոխանցել և դրան կանմահացնել։ Այսօր խոսելու ենք մենք, հնարավորություն ենք ունենալու խոսելու գրքի հեղինակ Անի Կարապետյանի հետ, քիչ ավելի ուշ, բայց նախապես մենք խոսենք Վիգեն Պապոյանի հետ, երիտասարդ հասարակական, քաղաքական, ակտիվ գործիչ, հայրենասեր, դերասան նաև, ով զբաղվում է երկնքի ժպիտները գրքի սոցիալական ցանցերում տարածմամբ և նաև գրքի սրբագրիչներից մեկը կարող ենք համագրել։ Ավելի ճիշտ կլինի գրքի հեղինակի սոցիալական ցանցերում տարածման եւ հասարակության հետ կապերի մասով օգնականը։ Օգնականը, ահա, ինչ ունեք Վիգեն ասելու, ինչի մասին է գիրքը։ Ես ուզում եմ նախ ներկայացնել գրքի մասին։ Գիրքը կոչվում է Երկնքի ժպիտները, իսկ թե ինչու հեղինակը քիչ ուշ կպարզաբանի։ Գրքում ներառված են 44-օրյա պատերազմի մասնակիցների կյանքը, իրենց մարտական ուղին, ինչպես նաև այն խոսքերը, որոնք մեր կարծիքով պետք է դառնան ուղորթող գալիք սերունդների համար։ Ես ուզում եմ նախ ներկայացնել գրքի ստեղծման վրա աշխատող մարդկանց, կուզեմ առանձնացնել գրքի հեղինակին Անի Կարապետյանին, որը հսկայական աշխատանք է ծավալել, իր մեջ ուժեր է գտել պատերազմից հետո այս աշխատանքը իրականացնելու համար, գրքի խմբագրին Մոնիկա Ավաքյանին, գրքի սրբագրողին Անի Գյոզալյանին, համակարգչային ձևավորմամբ զբաղվող Լիդիա Հովանիսյանին և Լուսինե Եղիազարյանին։ Ես ուզում եմ իրենց շնորհակալություն հայտնել, որ կանգնեցին Անի կողքին այդ դժվարին պահին և այս աշխատանքը պատվով իրականացրեցին։ Գիրքը նաև նշեմ, որ սա գրքի առաջին հատորն է, այն ի սկզբանե պետք է լիներ 44 հոգու մասին, խորհրդանշական թվով, սակայն Անին այնքան շատ ծնողներ էին դիմել, որ իրենց տղաներին ևս անդրադառնա, Անին չկարողացավ մերժել և արդյունքում 70 հոգու մասին է գիրքը ներկայացնում։ Նշեմ նաև, որ հետագայում մենք ծրագրեր ունենք թողարկել գրքի երկրորդ, այո, շարունակությունը, երկրորդ հատորը և փորձել անդրադառնալ ավելի շատ տղաներին։ Արդեն կենսագրությունները ունեք, կապ ունեք զոհված զինվորականների ծնողների հետ։ Իհարկե, մենք արդեն աշխատում ենք թե հետագա միջոցառումների ստեղծման և գրքի շարունակությունը ստեղծելու վրա։ Վիգեն, ինչ նպատակ ունի այս գիրքը հրապարակել է, երբ որ ասում են, որ այսօր մենք պետք է խաղաղություն ապահովենք և մեր խաղաղության օրակարգը ապահոված չլինի, եթե սահմանում դեռ թեկուզ գետ մի զինվոր կա։ Ինչ նպատակ ունի հայրենասիրությունն եք փորձում բարձրացնել, ինչ եք ուզում անել այս գիրքը։ Ես կարծում եմ, որ այս գիրքը պետք է, այսպես ասած, վարօրինակ դառնա բոլոր երիտասարդների համար, որ իրենց տարիքակիցները այսպիսի աշխատանք են իրականացնել, անդրադարձ են կատարել մեր տղաներին, ովքեր որևէ բան ամենաթանկը իրենց կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի, հանուն մեր ապրելու իրավունքի, և մենք պարտավորվածություն ունենք շարունակելու իրենց կիսատ թողած գործը։ Այսպիսով ես ուզում եմ ասել, որ այս գիրքը պետք է դառնա ուղորթող մի գիրք, որպիսի մեր երիտասարդները, գալիք սերունդները կարդան, իմանան այն տղաների մասին, ովքեր իրենց երազանքները, իրենց կյանքը կիսատ թողեցին հանուն մեզ, հանուն հայի լինելիության, և մենք պարտավոր ենք շարունակել այն ամենը, ինչը որ իրենք չեն հասցրել։ Ես կարծում եմ, նրանք, ովքեր կկարդան, կոգեշնչվեն հայրենասիրության ոգով, և մենք մեր նպատակին կհասնենք։ Մենք կարծում ենք, որ այս գրքով մենք նաև փորձում ենք մեր տղաների սխրանքը ևս մեկ անգամ բոլոր հնարավորին ձևաչափերով անմահացնել, հանձնել թղթին, գրականությանը, որ լինի մնայուն, և հետագայում նաև տարբեր միջոցառումներ ունենք ծրագրված, որոնք իրականացնենք և փորձենք հնարավորինս շատ մեր տղերքի, այսպես ասած, հիշատակը վառ պահել։
Շատ բարի։ Ձեր խոսքը մեր ունկնդիր երիտասարդներին, ովքեր այսօր ասում են, որ դե վերևներում արդեն որոշվում է եւ եթե թեկուզ պաշտպանենք, ինչ էլ անենք, մեկ է հայրենիքը արդեն մաս-մաս հանձնվում է թշնամուն։ Այս դեպքում ուզում եմ հասկանալ, ինչ ունի անելու հայ երիտասարդը, որպեսզի կարողանանք հայ մնալ, մեր հայրենիքը պահել հայեցի, ինչպեսին որ մեզային փոխանցել մեր ծնողները։ Ես կարծում եմ, եւ այդ խոսքը զուր չի ասված, որ հայի փրկությունը հայի միասնականության մեջ է։ Ես ուզում եմ կոչ անել երիտասարդներին, որպեսզի միախմբվեն, դառնան միասնական մեկ բռունցք, եւ արդեն իսկ ամեն բան կստացվի, մեր հայրենիքը կդառնա հզոր, եւ այն երազանքները, որոնք ունեցել են տղաները եւ կապել են հայրենիքի հետ, կիրականացվեն այս միջոցով։ Իսկ ինչ պիտի անենք, որ Սփյուռքում, Արցախում եւ Հայաստանում բոլոր երիտասարդները միասնական լինեն, մեկ բռունցք դառնանք։ Ինչն է խանգարում, որ այսօր չենք դառնում այդ մեկ բռունցքը։ Ես կարծում եմ, մեզ բևեռացրել են շատ տարբեր տեխնոլոգիաներ օգտագործելով, մենք պետք է դա գիտակցենք, վերջ դնենք միմյանց վիրավորելուն, մերջ դնենք միմյանց մեղադրելուն, անհիմն մեղադրելուն, միմյանց քննադատելուն, ուղակի քննադատելու համար, եւ գիտակցենք, որ եթե մենք ուզում ենք ունենալ հայրենիք, ապա մենք օր առաջ պետք է միավորվենք, դառնանք միասնական ու հանուն մեր տղերքի սխրանքի մենք միավորվենք, մենք ունենանք այդ հայրենասիրության ուժը եւ կարողանանք պայքարել հանուն մեր հայրենիքը ավելի կերտելու, վերականգնելու, վերակառուցելու այն հարվածներից հետո, ինչը որ հասցվեց մեր Արցախը, որը հիմա վիրավոր վիճակում է գտնվում, վերակառուցելու եւ մեր Սփյուռքի ներուժը օգտագործելով, փորձելով մեր երամիասնությունը, ինչպես որ եղել է դարեր շարունակ, ավելի ամրապնդելու եւ թշնամիներին իրենց տեղը ցույց տալու համար։ Շնորհակալություն, Վիգեն, շատ շնորհակալություն գիրքը ներկայացնելու համար, այժմ խոսենք հեղինակի հետ։ Շնորհակալություն։ Սիրելի ունկնդիրներ, այժմ շարունակում ենք զրույցը Երկնքի ժպիտները գրքի հեղինակ Անի Կարապետյանի հետ։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, Անի։ Ձեզ եմ շնորհակալ հրավերքին։ Եվ ներկայացնենք, տեսնենք, թե ով է Անին, ինչպիսի հայուհի է, եւ ինչ հետագայում հարց կտանք Անին, թե ինչ է իրեն դրթեց, որ ինքը անմահացնի մեր զոհաբերված հերոսացած տղաների խոսքերը եւ դարձնի նրանք որ պատմություն, կարծես պատմություն են կերտում այսպեսով։ Անի Կարապետյանը ծնվել է 1998 թվականին Երևանում, ավարտել է արհեստագործական ուսումնարանը, այժմ սովորում է Երևանի պետական համալսարանի լրագրության ֆակուլտետի 4-րդ կուրսում, ծավալում է ակտիվ հասարակական բարեգործական գործունեություն, ինչի համար շնորհակալ ենք Անի, քառորյա եւ 44-օրյա արդեն հասցրել ես նաեւ քառորյա պատերազմի օգնություն ցուցաբերել, եւ 44-օրյա պատերազմների ընթացքում ծավալել է ակտիվ հայրենանվեր գործունեություն, որի համար 20 թվականի նոյեմբերի 7-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը նրան բանակ հասարակություն կապի ամրապնդման գործում զգալի ներդրումների համար պարգևատրել է պատվոգրով։ Պատերազմից անմիջապես հետո Անին աշխատել է Երկնքի ժպիտները գրքի ստեղծման վրա, որի շնորհանդեսը արդեն տեղի է ունեցել ընթացիկ տարվա հուլիսի 31-ին։ Շնորհավորում են գրքի հրապարակման լուսնցայման առիթով, շատ կարևոր գործ է կարել, որովհետև մեր երիտասարդները, մեր զինվորները, շարքային զինվորները, ովքեր կանգնած էին սահմանին, նրանք հստակ գիտակցում էին, որ պետք է շարունակեն Մոնթեի, Նշտեհի, մեր մյուս բոլոր հերոսների գործերը, ովքեր արյամբ ազատագրել էին մեր պատմական տարածքները եւ մեզ տվել էին ազատագրված Արցախ, ու մեր հայրենիքը կարծես զգալիորեն մեծացել էր։ Տղաները զգում էին այդ պատասխանատվությունը, եւ ես երբ որ թերթում էի ձեր գիրքը, հասկացա, որ տղաների ոգին իրոք ամբարթայի ոգի էր, ուղղակի ինչպես ասել է մեր բեկորը Աշոտը, ասել է, որ եթե մենք կորցնենք Արցախը, ապա կորցնելու ենք քաղաքականության պատճառով, եւ մեկ անգամ եւս փաստվեց, որ ճիշտ էին այդ խոսքերը։ Խոսենք մեր տղաների մասին, լույս նրանց հոգիներին։ Խնդրեմ ներկայացրեք։ Գիրքը սկսել ենք գրել, գրքի հավաքագրումը, այսինքն տղաների ներառումը գրքի մեջ սկսվել է 2021 թվականի մարտ ամսին, երբ որ ես ներկայացնում եմ իմ հերոսին իմ սոցհարթակում, շատ ծնողներ, զոհված ծնողներ
խնդրեցին, որ իրենց տղաների նույնպես անդրադառնան, քանի որ գրեթե բոլորը մեծամասնությունը մարզերի տղաներն են, ու իրենց տղաներն ընդհանրապես չեն անդրադառնում, այդպես սկսեցի այցելել, հայտարարություն գրեցի եւ սկսեցի այցելել տներ։ Մի մոտավոր երևի մի 30-40 տուն այցելելուց հետո ծնողներից մեկը խնդրեց, ասաց, որ իմ երեխան նույնպես մարզից է ու ընդհանրապես ոչ մի հատորում, ոչ մի գրքում ներառված չի ու դիմում ենք մերժում են։ Այդպես կարթալով դներեք ինչներ պատճառը մերժելու։ Ճիշտ ասած չգիտեմ, մի քանի գրողի գրել են, ասել են տվյալ հատորում տեղ չկա, մյուս հատորում ու այդպես չեն անդրադարձել։ Այդպես ծնողներից մեկը խնդրեց ու ասաց, որ քեզ մոտ շատ լավ է ստացվում ներկայացնելը հերոսներին, կարող ես այս ամենը խմբագրել ու դարձնել գրքի նմուշ։ Այդպես սկսեցինք այցելել նոյեմբեր ամսից արդեն մարզեր, ամբողջ նոյեմբերի ընթացքում այցելել եմ մարզեր, սահմանամերձ գյուղեր, այդ ու 2022 թվականի հունվարի 30-ին սկսվեց երկնքի ժպիտների գրքի խմբագրումը։ Շատ-շատ բարդությունների առաջ ենք կանգնել բոլորովս, բայց չեն կոտրվել, որովհետև մենք ավելի քան վստահ ենք եղել, որ մեր տղերքը մեզ վերևից ուժ են տալիս, ու ամեն դժվարություն տեսնելով ու հաղթա արելով մենք հասկանում ենք, որ մեզ տղերքը վերևից օգնում են, ու երբ որ Երբ գրքի խմբագրումը սկսել ենք, ես հիշում եմ, որ որևիցե մի երեխայի կամ տղայի այս դեպքում այո, հերոսին, որի նյութը խմբագրելիս հասկանում է, որ ոնց որ իմ եղբոր մասին խմբագրեմ, որովհետև գրեթե հասակակիցներ ենք, Եվ հասակակիցներ էին, եւ նրանք իրենց կյանքով պայքարում էին մեր ապրելու համար, մեր հայ մնալու համար։ Այո, ու շատ-շատ դժվար էր, որովհետև տեսնել, թե 18-19 տարեկան տղաները ինչ դժողքի միջով են անցել, ու այո, դժողքի միջով են անցել, որովհետև համեմատելով 92 թվականի պատերազմի հետ, քառորյա պատերազմի հետ, սա ուղղակի դժողք է եղել իրենց համար, որովհետև 92 թվին մենք հաղթանակ ենք տարել, քառորյան նույնպես հաղթանակ ենք տարել, իսկ այստեղ ցավալի է, բայց ոչ տղաներն են մեզ հետ ներկապահին, ոչ էլ հողերն են մերը։ Ու չհաշված, որ արդեն մի քանի տարածքներ հանձնում են եւ նաեւ մեր առելի զինտեխնիկան մնաց ճշնամուն։ Հիշենք տղաների խոսքերից, որովհետեւ իրենց խոսքերը ավելի քան խոսում են։ Կառանձնացնեմ Սերգեյ Մանուկի Երիցյանի խոսքերը. Ոչ մի քայլ հետ չենք նահանջելու, մի սանտիմ հող չունենք տալու Թուրքին։ Այստեղ ունենք նաև այդ խոսքերը տղաները փոխանցել են իրենց ծնողներին։ Ծնողներին, զինակից ընկերներն են ասել, կան նաև տղաների կարգախոսները գրքին ներսում, այսինքն որոնցով որ իրենք առաջնորդվել են։ Այստեղ կարող եմ առանձնացնել մեր Տիգրանի Արսենի Համբարձումյանի խոսքերը։ Տիգրան Արսենի Համբարձումյանը այդ օրը եղել է ջերմության մեջ ու կարող էր սեպտեմբերի 26-ին եղել է ջերմության մեջ ու կարող էր չբարձրանալ դիրքեր, բայց ինքը ասել է, որ տղերք գնում եմ, սիրտս վատ բան է հուշակում, բայց գնում եմ, որ չասեն Տիկոն փախավ։ Ու բոլորը, ամեն մեկի խոսքը յուրահատուկ է, չեմ կարող ոչ մեկին առանձնացնեմ, որտեվ չգիտեմ, որովհետև տղաները յուրաքանչյուրը այդ պահին զգալով պատասխանատվությունը, իրենք հենց հերոսացել են, իրենց վրա են վերցրել հայրենիքի պաշտպանությունը եւ մեզ փորձել են թողնել այն տարածքները ազատագրված, որոնք մենք ունեինք։ Իրոք իրենք փորձել են թողնել։ Հնարավորինս արել են ամենը, վստահ եմ, եւ եթե թերթենք մի քանի խոսքերից կարդանք տղաների, եկեք հենց այսպես պատահականության սկզբունքով կարդանք Արման Հովիկի Ղուլյան, որը ով ասում էր, որ փախնել չկա, կռվում ենք մինչև վերջ։ Ժպտերես 18-ամյա երիտասարդ, ով իր կյանքը նվիրել է մեր հայրենիքի ազատագրմանը, որը ցավոք այսօր ծախվում է։ Մենք Թուրքի Գյուլից վախեցող տղերք չենք, Արսեն Արմենի Հախվերդյան։ Եվ այստեղ տեսնենք
Մամ, տեսակ, դրոշը դրինք, հաղթում ենք, Գարիկ Կարենի Թումանյան։ Տղաները վստահ էին, որ հաղթում ենք, և վստահ են, որ մենք եթե ապավինեինք մեր զինվորի բասկին, ապա մենք հաղթելու էինք, վստահաբար։ Ստեղ այնքան բան եմ սովորել, որ հաստատ արժեր դրա համար բանակ գալ։ Կարո Սարգսիսի Հովակիմյան, հետ նահանջ չկա, մինչև վերջ առաջ, Դավիթ Տիգրանի Ասլիյան։ Անի, ինչ պիտի անենք, որ մեր երիտասարդ ծերունդը, այս փոքրիկները, տեսեք, վաղը ուսումնական, նոր ուսումնական տարին է սկսվում, առաջին դասարանցիները դպրոց են գնալու և կրթություն են ստանալու, դաստիարակվելու են, ինչ պիտի անենք, որ մեր այս ժամյան, այս փոքր ծերունդն էլ մեծանալով դառնա տղաների գործը շարունակողը և կարողանան ազատագրել մեր հայրենիքի արդեն իսկ վաճառված մասերը։ Ինձ թվում է պետք է ծնողները իրենց հայրենիքին սիրող որդի դաստիարակեն, որովհետև նայելով 10 տարեկան տղաներին, թե ոնց են գրվել պատերազմում ու տեսնելով, թե ինչերի միջով են անցել, պետք է չասեն, չէ, բալես, դու չես ծառայելու, պետք է իրենք ծառայեն ու կարդալով այս գիրքը հասկանան, որ իրենց հասակակիցները, այսինքն վաղը մյուսօր իրենց հասակակիցները, տեսեք, իրենց հասակակիցների կյանքը պետք է փրկեն։ Իսկ տեսեք, այսօր մենք քննարկում են կառավարությունը մի օրինագից, որով 60,000 դոլար կամ 24 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, 24 միլիոն դրամ վճարելով կարող են չմասնակցել զինվորական ծառայության, չմեկնել, ընդամենը 4 ամիս ու կես ծառայել եւ այդ ընթացքում իրականում չեմ հավատում, որ մեր հայ տղաները նման բան կանեն։ Անեն կառավարության տղաները, բայց ոչ հայ տղաները։ Ինչի եմ առանձնացնում, որտեվ կառավարության տղաներից շատ ինձ թվում է ընդհանրապես բոլորը չեն ծառայել, իսկ մեր հայ տղաները, ովքեր ներկապային անգամ սահմանապահ են, ովքեր ես գիտեմ տղաներ, որ 17 տարեկանից գնացել են սահմանապահ, ես ավելի քան վստահ եմ իրանք չեն փախնի, իրանք կծառայեն։ Թեկուզ եւ ունենան այդ գումարը վճարելու։ Որովհետեւ 44-օրյա պատերազմում 15-16 տարեկան տղաները իմ կողքին են եղել ու մենք թիկունքը ամուր ենք պահել։ Ես ավելի քան վստահ եմ այդ ամեն ինչը տեսնելով, իրանք չեմ փախնի ծառայությունից։ Թիկունքը ամուր էինք պահում, տեսեք, համահայկական հիմնադրամը Սփյուռքից ահռելի գումարներ էր ստանում, զինվորների ոգին անկոտրում էր եւ ամեն ինչ կարծես նպաստավոր էր, որ մենք պիտի մեր տարածքները գոնե պահեինք, եթե չէինք գնում գրավելու, ապա գոնե մեր տարածքները պետք է կարողանայինք գրավել, բայց ցավոք սրտի այսօր մենք կանգնած ենք այն փաստի առաջ, որ եւ կորցրել ենք մեր տղաներին, եւ կորցրել ենք մեր տարածքները։ Անի, իսկ մեկ հարց էլ պիտի տամ, բավական նուրբ հարց։ Այս գրքում ընդգրկված մեր բոլոր երիտասարդների շիրիմները կան, թե կան անհայտ կորածներ։ Չէ, բոլորին է կան։ Բոլորին։ Իշտա բոլորին տղաներ, որ 1 տարի ուշ են գտնվել, իրենց մարմինները, բայց կան 70 հերոսների կենսագրություն եւ մարտական ուղի։ Եւ մարտական ուղի։ Իսկ երբ որ դուք զրուցում եք ծնողների հետ, ծնողների վերաբերմունքը հայրենիքին ինչպիսին է։ Տեսնում ենք, որ նրանք հերոս տղաներ են ուղարկել բանակ, այսինքն հայրենասիրությունը նրանց ծանիկներում հայրենիքի նկատմամբ չեն չարացել։ Եվ ինչ ակնկալիքներ ունեն։ Չեմ կարող ասել ինչ ակնկալիքներ ունեն, որովհետեւ բոլորը տարբեր են, չեմ կարող բոլորի խոսքը ասել, բայց չեն չարացել, որովհետև իրենց տղան այս հայրենիքի համար է զոհվել ու անգամ Մխիթար Գալեյանի մայրիկը, երբ որ Մխիթարի նկարը տեղադրում է իր էջում, գրառում է անում, որ իմ հայրենիքս, Մխիթարս, դու իմ հայրենիքն ես։ Այո, կորցնելով Մխիթարին, կորցրեցինք հայրենիքի նաև զգալի տարածքները։ Ձեր խոսքը մեր երիտասարդներին Սփյուռքում, Արցախում, ինչ պիտի արվի, որպեսզի տղաների թափածարյունը, նրանց կյանքը, որ ամենաթանկ բանը, կյանքը, երիտասարդ կյանքը, նրանցից շատերը նույնիսկ այդ առաջին համբույրի զգացումը դեռ չէին ճաշակել, նրանցից շատերը այն անգամ տղաներ, ովքեր որ ամիս ու կես, երկու ամսվա ծառայող են եղել։ Ինչ պիտի անենք, որ տղաների կյանքը կարողանանք կյանքի գնով, իրենց կյանքով վճարած այդ արյունը գոնե կարողանանք արդարացնել։ Ինչ է պահանջվում մեզնից բոլորիցս որպես հայեր։ Իրենց անունները վառ պահել։ Իրենց անունները վառ պահել եւ բարձր պահել։ Չչարանալ մեկը մյուսի նկատմամբ։ Միասնական դառնալ։ Այո։ Եվ բայց ամենակարևորը կարողանալ գոնե մեր կորցրած տարածքները։ Ինձ թվում է դա ժամանակի հարց է։
գործած տարածքները հետ կբերենք, բայց տղաներին հետ չկբերենք։ Դե բնականաբար տղաներին չեն կարող, բայց քանի որ նրանք զոհվել են հանուն մեր հայրենիքի անպարտելիության, հայրենիքը չկորցնելու, գոնե պետք է կարողանանք, որ տղաների գործը անմար դարձնենք։ Ես կցանկանամ, որ մի քանի խոսքեր էլ տղաներից առանձնացնեք դուք, որ մեր երիտասարդները լսեն, այնուհետև ձեր հորդորը։ Ռուբեն Կարենի Համբարձումյան, «Արուններս եռում, մամ, մամ, չմտածես»։ Վայ Թովմասի Ասատրյան, «Մամ ջան, զանգել եմ առավոտյան, որոշ լինի ապրելու, մինչև մյուս զանգս»։ Դավիթ Սամվելի Մեհրաբյան, «Ես այն տղեն չեմ, որ իմ ընկերներին մենակ թողնեմ, մինչև վերջ գնալու ենք»։ 18 տարեկան երեխեքը մենակ են, գնանք կանգնենք երեխեքի կողքին, սա ասել է Կարեն Աշոտի Մարգարյանը, իսկ Սարգիս Հենրիկի Աղաջանյանը ասել է, հաղթելու ենք, այլ տարբերակ չի քննարկվելու։ Վահան Անդրանիկի Բուդոյան, «Մամ ջան, բա ինչի համար ենք ստեղ, դուք մի տխրեք, մենք սարի պես դեռ կանգնած ենք և հույս ունենք, որ տղաները սարի պես էլ կանգնած են լինելու, որպեսզի մեր հայրենիքը շուն թուրքին չտանք և ինչպես ասում են, սուրբ նշխարք չդարձնենք Շամբերանում»։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ունկնդիրներ, տեսեք, մենք այսօր խոսում ենք մեր հայրենիքի համար հերոսացած տղաների մասին։ Շատ հուզիչ է, շատ պատասխանատու է այն պահը, երբ հասկանում ես, որ մարդ իր կյանքը նվիրել է հանուն հայրենիքի լինելիության։ Թեման իհարկե ծավալուն է, մենք թեմային հետագայում կանրադառնանք, մնացեք մեզ հետ։